Մայրենի երրորդ դասարան դաս 2 Բացառած հերթերդ տեսնենք հրաշքներդ Փոքրիկ բարեկամ համոզված եմ որ երբեմն հայացքդ հառել ես երկնքին ու տարվել այն գեղեցիկ ու բազմազան պատկերներով որ ստեղծում են ամպերը Իսկ երբևէ մտածել ես թե ինչպես են գոյանում ամպերը Այս բնագիրը կօգնի քեզ իմանալու այդ հարցի պատասխանը Գոհար Փիլոյան Կաթիլը Գետակ նաղմուկով քչքչալով գլորվում էր թրջկոտելով քարերի ու փոսերի վրայով Բայց սառնամանիքը կաշկանդեց նրան Գետակը սարցակալեց Ագրավը նստեց գետափին կցահարեց ամուր սառույցը եւ ուզում էր թրջել Երբ քարացած Կաթիլը թոթովեց Սպասիր Ագրավ ասա ով կաշկանդեց ինձ Ինչու չեմ կարողանում տեղիցս շարժվել Քես սառնամանիքը կաշկանդեց եւ սառույց դարձրեց Այդ պատճառով տեղիցս շարժվել չես կարողանում Բայց մի տանջվիր այդպես շատ չես մնա Երկար թափառումներից հետո դու կիջնես այն բարձր սարի վրա Ինչպես միթե ես կարող եմ հասնել այնտեղ զարմացավ Կաթիլը Բայց Ագրավն արդեն թռել գնացել էր Կաթիլը գիշեր ցերեկ մտածում էր Ես ոչ թև ունեմ, ոչ ոտք։ Ինչպես պետք է բարձրանամ սարը։ Երևի Ագրավը սխալվեց։ Մտածեց ու քնեց։ Տարվավոր եղանակին Կաթիլը հանդիպեց Ագրավին։ Կաթիլը ոչ թև ունի, ոչ ոտք։ Ինչպես պետք է բարձրանա սարը։ Գարունը եկավ։ Գետակը կենթանացավ ու հոսեց։ Նրա հետ վազեց նաև Կաթիլը։ Հոսեցին ջրերը։ Հոսեցին ու թափվեցին ծովը։ Ահա այսպես ուրախացավ Կաթիլը, ես մեծ ծովին հասա։ Կաթիլը սկսեց ծովի ալիքների հետ բարձրանալ, իջնել, թրչել, խաղալ, չնկատելով, որ իրեն հսկում են արևի ճառագայթները։ Եվ մի անգամ, երբ ալիքը Կաթիլին նետեց օդի մեջ, արևի ճառագայթները բռնեցին նրան, Կաթիլը սկսեց բարձրանալ։ Վայ, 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 ճչաց Կաթիլը, բայց հետո վախը փոխվեց զարմանքի։ Երբ տեսավ իր քույր Կաթիլներին, որոնք ամպ էին դարձել, Կաթիլը վազեց իր քույրիկների մոտ, փարվեց նրանց։ Որտեղից ուր հասավ Կաթիլը, ինչ էր, ինչ դարձավ։ Տարվավոր եղանակներին է ճամփորդում Կաթիլը, և որ եղանակին ինչ պատահեց նրան։ Ինչ ես կարծում, ինչ է սպասվում արդեն ամպ դարձած Կաթիլին։ Վարժություն 1. Տրված բարերով կազմիր 5 բարդ բար և գրիր տետրում։ Անձրևաջուր, գետեզեր, օթանցք, բարձրաձայն, սարա լանջ։ Վարժություն 2. Տրված բարերը տեղադրիր աղյուսակի համապատասխան սյունակներում։ Գրելու ենք պարզ, ածանցավոր, կամ բարդ տերևաթափ բարդ բառ է քանի որ ունի 2 արմատ տերև եւ թափ աստղիկ պարս ածանցավոր բառ է ունի աստղ արմատը եւ իկ ածանցը արևածաղիկ բարդ բառ է ունի 2 արմատ արև եւ ծաղիկ օրացույցը նույնպես բարդ բառ է օր եւ ցույց գարնանային ածանցավոր բառ է Գարուն եւ ային։ Գետակ ածանցավոր բառ է։ Գետ եւ ակ։ Կաթիլ պարզ բառ է։ Ջուր պարզ բառ է։ Շող դարձյալ պարզ բառ է։ Վարժություն 3. Օրինաչափիկ։ Բառերը բաժանված են վանկերի։ Գտիր այդ բառերը, ընդգծիր արմատները։ Սառցաբեկոր ճանապարհորդ Արմատներն են սառույց, բեկոր եւ ճանապարհ։ Կաթիլը շարունակություն։ Անցան օրեր։ Ամպը սև թուղթ դարձավ, կախվեց երկնքից։ Կախվեց ու վերածվեց փոքրիկ աստղիկների, ձնե փաթիլների։ Փաթիլները դանդաղ պտտվելով սկսեցին իջնել ցած ու երգել տխուր ու թաղծալի մի երգ։ Քույրիկներ ձայնեց Կաթիլներից մեկը, որ փաթիլ էր դարձել։ Հիշում եք, երբ մենք Կաթիլ էինք, Ագրավն ասում էր, որ մի օր կիջնենք բարձր սարի վրա։
Ինչ խելուք է եղել ագրավը, զարմանում էին փաթիլները։ Բայց միթե մենք հավիտյան պետք է մնանք այս զարի վրա։ Գարունը եկավ, և փաթիլը նորից վերածվեց կաթիլի։ Կաթիլը սարից ցած հոսեց, հանդիպեց ուրիշ կաթիլների, և գարնանային ուրախ վտակ դարձած վազեց ու թափվեց գետակը։ Հանկարծ կաթիլի մոտ թռավ եկավ անծանոթ ագրավը։ Ողջույն կաթիլ, ձայն տվեց նա, եղար սարի վրա։ Այո, պատասխանեց կաթիլը, և ուզեց ագրավին պատմել այն ամենի մասին, ինչ պատահել էր իր հետ, բայց չհասցրեց, ջրերը նրան քշեցին տարան։ Կաթիլներն ինչու դարձան փաթիլներ։ Փաթիլները մինչև երբ մնացին սարի վրա։ Ինչ էր ուզում պատմել կաթիլն ագրավին և ինչու չհասցրեց։ Ողջ պատմվածքի ընթացքում տրամադրության ինչպիսի փոփոխություններ ունեցավ կաթիլը։ Վարժություն 2. Կաթիլներ, ամպ, փաթիլներ, կայծակ, ցող, լուսատու, եղյամ։ Բառերից ընտրիր 2 բառ և տեղադրիր նախադասության մեջ։ Փաթիլները փարվեցին արևի շողին և երկնքում կաթիլներ դարձան։ Վարժություն 3. Վերծանիր խառնագրերը և գտիր ավելորդ բառը։ Ձյուն, կարկուտ, անձրև, քամի, ցող։ Վարժություն 4. Որ ածանցներն են միանում աշակերտ բառին։ Գրիր ստացված բառերը։ Աշակերտուհի, աշակերտական, աշակերտություն, մյուս ածանցները չեն միանում։ Վարժություն 5. Պատմիր այնպես, կարծես դու ես կաթիլը, պատմվածքի հերոսը։ Դա նշանակում է, պատմվածքը պետք է պատմեք առաջին դեպքով։ Մի անգամ ես հանդիպեցի ագրավին։ Ագրավը պատմեց, թե ինչու եմ ես ծառած, և ասաց, որ կհանդիպենք սարի գագաթին։ Նույն ձևով առաջին դեմքով կարող եք շարունակել ողջ պատմվածքը։ Աչքի առաջ ուղագրական բառերն են՝ թուխբ, թոթովել, ճառագայթ։ Առած՝ կաթիլը քար է ծակում։ Վարժություն 6. Ուղիր սխալները՝ աղջիկը և տղան նստած է դասարանում։ Քանի որ աղջիկը և տղան միասին 2 հոգի են, նշանակում է մեր ենթական հոգնակի թվին է պատկանում։ Հետևաբար ստորոգյալը ևս պետք է պատկանի հոգնակի թվին։ Նախադասությունը կգրենք այսպես. աղջիկը և տղան նստած են դասարանում։ Գետափին աճել են ուռենի, բարդի, կաղնի և այլ ծաղիկներ։ Ուռենին, բարդին և կաղնին ծաղիկներ չեն, ծառեր են, դրա համար կգրենք այլ ծառեր։ Ձկնորսը որսած իշխան, սիգ, ձուկ և կողակ։ իշխանը, սիգը և կողակը ձկներ են, հետևաբար ձուկ բառը դուրս կգա, կգրենք ձկնորսը որսած իշխան, սիգ և կողակ։ Այսպիսով դու ծանոթացար ջրի կաթիլի ճամփորդությանը երկրի վրա և երկնքում։ Անշուշտ դու գիտես, թե ովքեր են անտառի բնակիչները։ Երբևէ մտածել ես, թե նրանք ինչպես են ապրում ձմռանը։ Կարդանք. Ռուբեն Ղարիբյան, Անտառի բնակիչները։ Հեղինակ. Հաստ արջուկը, գայր մայրիկը, նապաստակը, սկյուռիկը և աղվեսը հավաքվեցին ու զրուցել սկսեցին։ Թե ձմեռը ցուրտ անտառում ով ինչպես է դիմավորում։ Արջուկ. Է, ինձ ինչ կա, ինչքան կուզի թող շատ ձյուն գա, ես ուտելու կարիք չունեմ, ողջ ձմեռը պիտի քնեմ, դու սկյուռիկ, սիրուն քույրիկ։ Ես չեմ նստում անգործ ու լուր, հավաքում եմ մի քանի բուր, կաղին, ընկույս, մի քիչ էլ թուզ։ Երբ իջնում է ձյունը փափուկ, փչակիս մեջ տաքուկ, տաքուկ, իմ ունեցած այդ պաշարով ապրում եմ լավ ու ապահով։ Մինչև նորից գարուն բացվի, անտառն անուշ մրգով լցվի։ Իսկ դու ինչպես, պատմիր աղվես։ Էհ, ինչ պատմեմ, այդ մի բանում ես ինձ երբեք չեմ հավանում։ Չեմ հավաքում ձմռան պաշար, ինձ մնում է միայն մի ճար։ Գախտագողի գյուղ եմ մտնում, թե հաջողվեց, հավ եմ գտնում։ Աշխարհն իմն է, ու ինձ համար միևնույնն են, ձմեռ, ամառ, դու սպիտակ ժիրնապաստակ։ Չէ, իմ կյանքը այնքան էլ վատ չէ, չարչարանքն էլ շատ չէ, ասենք։
Մերկ անտարում միշտ ցած կոտում, ծառի կեղևն եմ կրծոտում, բույս եմ հանում ձյանտակից, և այդ պիսով պահում ինձ, մինչև նորից գարուն բացվի, անտարը թարմ խոտով լցվի։ Իսկ դու մռայլ գորշավոն գայլ, ես ինչ ասեմ, գործս վատ է, կերս պակաս, հոգսս շատ է, հոտն իջել է սարերից ցած, վրաս բարակ, բերանս բաց, դատարկ փորով ու թույլ ոտքով, թե անցնում եմ գյուղի մոտով, մեկ հովիվն է հարայ տալիս, մեկ շներն են վրա տալիս, մեկ որսորդն է ինձ հալածում, դրանց ձեռքից չունեմ պրծում։ Դա այդպես է հայրենակից, երբ տալիս ես հոտին վնաս, ով կթողնի հանգիստ մնաս։ Ըստ բանաստեղծության, կենդանիներից յուրաքանչյուրն ինչպես էր դիմավորում ձմեռը և ինչպես էր ապրում։ Հիշիր և թվարկիր անտառի բնակիչներին, նշիր մի քանի կենդանիների, որոնք չէին մասնակցում զրույցին, ինչ կպատմեին նրանք։ Դերային խաղով ներկայացրեք կենդանիների զրույցը, փորձեք յուրաքանչյուրի պատասխանը դարձնել զվարճալի։ Այս կենդանիներից որն է ձմռանը նախապատրաստվում մարդու նման, հիմնավորիր։ Վարժություն 1. Պատասխանիր հարցերին և լրացրու աղյուսակը, հիմնավորիր պատասխանը թորինելով մի պատմություն։ Հարց. Որտեղ է ապրում արջը? Անտառում, սկյուռը սոճու վրա, գայլը գետափին, աղվեսը արտում, որտեղ է քնում? Արջը որջում, սկյուռը փչակում, գայլը անտառում, աղվեսը դաշտում։ Ինչ է ուտում? Արջը մեղր, սկյուռը կաղին, ընկույս և մրգեր, գայլը ուտում է գար, հավ, ընդհանրապես միս, իսկ աղվեսը հավ, նապաստակ, փոքրիկ թռչուններ։ Վարժություն 2. Գազանների, թռչունների, միջատների և այլ խմբեր ունեն իրենց հավաքական, ընդհանրական անունները։ Գտիր դրանք ըստ նմուշի. Ձի, երամակ, թռչուն, երամ, ոչխար, հոտ, կով, նախիր, գայլ, ոհմակ, ձուկ, վտար, մեղու, պարս։ Տետրում գրիր կենդանիների անունները, որոշիր բարդ բառերի բաղադրիչները, դրանցով կազմիր նոր բառեր. ծովածի, գետածի, շնաձուկ, արջ, կոկորդիլոս։ Բարդ բառեր են ծովածի, գետածի, շնաձուկ, դրանցով նոր բառեր կազմենք, օրինակ ծով արմատով, ծովեզր, ձի արմատով, ձիաբուծարան, գետ արմատով, գետապ, շուն արմատով, շնաբուն, ձուկ արմատով, ձկնավաճառ։ Վարժություն 4. Հեքիաթներում աղվեսը միշտ խելացի է, խորամանկ, ճարպկորեն խաբում է մարդկանց ու գազաններին։ Պարզվում է, դա այնքան էլ ճիշտ չէ։ Համոզվիր ինքդ, որոնելով ու ճշգրտելով այդ տեղեկությունը։ Հետո այդ մասին պատմիր ընկերներին։ Այսպիսով դու տեսար, որ ինչպես մարդիկ են պատրաստվում ձմռանը, այնպես էլ կենդանիները, ամեն մեկը յուրովին։ Հայ գրող Վախթանգ Անանյանը սիրել է որսորդությունը և հետաքրքրաշարժ պատմությունները գրի առել։ Կարդանք այս զարմանալի դեպքը, որի ականատեսը եղել է նրա որսորդ ընկերներից մեկը։ Ես հասկանում եմ քեզ, լսում եմ սրտիդ զարկերը, իմ լավ, իմ զգայուն բարեկամ։ Վախթանգ Անանյան, Արջի և Վարազի կռիվը։ Հարուստ է Խոսրովի անտառը, վայրի մրգերով, և նրա թավուտներում վխտում են արջեր ու վարազներ։ Մեր ընկերներից մեկը պատմեց մի զարմանալի դեպք։ Ծառի հետևում թաքնված սպասում էի, որ վայրի խոզերից մեկնու մեկը երևա։ Հանկարծ տեսա մի արջ, փորսող տալով առաջ եկավ։ Ժայռի գլխից թաքունցած նայեց, որտեղ վայրի խոզեր կային իրենց ձագերով։ Ինձնից քիչ վերև էր, կրակեի գլխից կընկներ, ահից սկվեցի։ Ես իմ թաքստոցից տեսա, թե ինչպես արջը սողալով նորից հետ գնաց։ Մի փոքրիկ գերան գրկեց,
ու երկու ոտքի վրա անջորնի քայլելով վերադարձավ դեպի ժայռը։ Իմ հետաքրքրությունն այնքան մեծ էր, որ չկրակեցի։ Ասի տեսնենք ինչ է անելու։ Ինչ էր անում որսորդը եւ ինչու չկրակեց։ Ինչ ես կարծում, ինչու էր արջը այդպես վարվում։ Արջը առաջ եկավ, գերանի մի ծայրը դրեց գետնին, մյուսը ծառի բների արանքը։ Հետո գնաց ժայռի կողմը ու այնտեղից վազելով եկավ մագլցեց գերանով։ Չէ, ելարանը լավն է, չի շարժվում։ Մի քանի անգամ վազքով եկավ, բարձրացավ ելարանը։ Բայց մի անգամ էլ սայթաքեց, վայր ընկավ ու դժգոհ մրթմրթաց։ Քիչ մնաց փրկածնեի, մատնեի տեղս, շատ ծիծաղաշարժ տեսարան էր։ Դեռ կարքին չվարժված գնաց մի մեծ քար գտավ, գրկեց, զգուշությամբ հասավ ժայռի եզրին և մարդու նման ցած նետեց։ Հանկարծ տեսա, որ ժայռի տակից մի ահագին սև վարազ մոլեգնած դուրս վազեց ու տանկի նման թփերը ջարդելով խոյացավ դեպի վեր։ Նրա մռնչյունից հասկացա, որ ձագերից զոհ են գնացել արջին ետած քարին։ Վարազին տեսնելով արջնահաբեկված վազեց դեպի իր ելարանը։ Վեր վազեց գերանի վրայով, բայց խուճապն այնքան մեծ էր, որ շփոթվեց, սայթաքեց ու թրմփալով ցած ընկավ։ Մինչ արջը վեր կացավ, որ նորից վազի դեպի փրկարար ելարանը, վարազը վրա հասավ։ Եվ դանակների նման իր ժանիքներով պատառոտեց նրա փորը։ Երբ արջը անշարժացավ, մենք մնացինք դեմ ու դեմ կանգնած, վարազը ծառի տակ, ես թփերի մեջ։ Թեև այսպիսի հաջող որս չէի գտնի, բայց ես չկրակեցի նրա վրա։ Իմ առջև այլևս վարազ չէր կանգնած, այլ արդար վրեժով լցված անլեզու մի հայր։ Ինչու վարազը մոլեգնած մռնչաց և հարցակվեց արջի վրա։ Ընտրիր քո կարծիքով ճիշտ տարբերակը և քննարկիր ընկերոջդ հետ։ Արջը ճիշտ վարվեց, որովհետև, վարազը ճիշտ վարվեց, որովհետև, արջը սխալ վարվեց, որովհետև, վարազը սխալ վարվեց, որովհետև։ Ինչով է զարմանալի այս պատմությունը։ Դու հավանաբար կցանկանաս այս պատմությունը պատմել քո ընտանիքի անդամներին։ Պատմիր որպես ականատես։ Վարժություն 1. Որոշիր նկարների ճիշտ հերթականությունը։ Բնագրում գտիր դրանցից յուրաքանչյուրին վերաբերվող հատվածը և վերնագրիր։ Դու ստեղծեցիր բնագրի պլանը։ Վարժություն 2. Բառակապակցությունները գրիր 1 բառով. Որ սանող, որ սորդ, անձը զոհող, անձնազոհ, վրեժ առնող, վրիժառու, լեզու չունեցող, անլեզու, հետաքրքրվել սիրող, հետաքրքրասեր, ծիծաղ շարժող, ծիծաղաշարժ, քար դառնալ, քարանալ։ Վարժություն 3. Բերան, երախ, կտուց բառերը տեղադրիր համապատասխան նախադասությունների մեջ։ Արջը բացեց երախը և ցավից գոռաց։ Արագիլի կտուցից կախվել էր մի գալարավող օձ։ Որսորդը զարմանքից բացեց բերանը։ Վարժություն 4. Ինչ է թաքնվել ընդգծված սյունակում, գտիր և նկարագրիր։ Այս պատմվածքի հաղթող կենդանին։ Վարազ, արագավազ կենդանի, շլդիկ, նապաստակ, վայրի աղավնի, աղունիկ, այս պատմվածքի մրթմրթան կենդանին, արջ, կենդանիների արքա, արյուծ։ Այսպիսով դու իմացար, որ կենդանիներին էլ են հատուկ այն հույզերը, որոնք ունեն մարդիկ։